ՄԱԿ-ի զարգացման ծրագրի ներկայացուցիչ է։ Զրույցում դուք խոսել եք Երևանում տարածաշրջանային բարձր տեխնոլոգիաների կենտրոն դարձնելու այդ հավակնոտ ծրագրի մասին։ Մենք ռեսուրսներ ունենք հավակնոտ ծրագրերի համար։ Տեսեք, մի շատ կարևոր բան կա, որ պետք է մենք բոլորս գիտակցենք։ Սովետական միությունը 70 տարի կառուցել է Հայաստան, եւ մենք գիտենք թե ինչ Հայաստանից ու ինչ Հայաստանը կառուցվել, հա։ Հաջորդ 30 տարին այս անկախության ժամանակը հատվածում մենք կարելի ասել որևէ լուրջ բանով բարձրանալ չենք կարող, եւ դա ունի թե օբյեկտիվ, թե սուբյեկտիվ պատճառներ, բայց սերունդները նայում են մեր տված արդյունքին եւ ոչ թե ինչ պատճառներ կային այդ ժամանակը հատվածում, այո, ուստի ես կարծում եմ, որ հավակնոտ ծրագրերի ժամանակն է, ու մենք պետք է գտնենք այն խելքը առաջերդին, այն կարողությունները, այն ռեսուրսները, որոնք մեզ կօգնեն ստեղծել մեծ բաներ Հայաստանում, եւ տեխնոլոգիական կենտրոն դարձնելը ես չի ասի, որ ամենահավակնոտն է, բայց մենք դրա լավ հնարավորությունները ունենք։ Բավական է նայել ռեգիոնը եւ կտեսնենք, որ Հայաստանը շատ լավ երկիր է, որպեսի տաղանդավոր ստարտափիստը իր թիմով գա Հայաստան, ստեղծի իր պրոդուկտը Հայաստանում, օգտագործի հայկական մարդկային կապիտալը, օգտագործի նաև այն ֆինանսական կապիտալը, որը մենք պետք է ապահովենք իրեն Հայաստանում, ինչպես նաև մենք պետք է ապահովենք ամբողջ էկոհամակարգը, որը պետք է սպասարկի այդ տիպի ընկերություններ, դա կարող են ցուցահանդեսներ, սիմպոզիումներ, գիտական ֆորումներ եւ այլն, հա։ Հայաստանը շատ լավ տեղ է նրանց համար, որովհետեւ Հայաստանը ապահով է։ Անկախ ամենից պետք է հիշենք, որ Հայաստանը, Երևանը աշխարհի 10 ամենաապահով քաղաքներից է բռնի հանցագործությունների առումով, հա, այստեղ շատ քիչ է բռնի հանցագործությունները, բռնության հանցագործությունները, այստեղ ուտելիքը, կլիման շատ լավ է, այստեղ մարդիկ ինձ ազատ են զգում, եւ դա շատ լավ միջավայր է, որպեսզի մեր հարևան երկրներից մարդիկ տեղափոխվեն Հայաստան եւ Հայաստանում եւս գոյանան ընկերություններ, ովքեր կարողանան ստեղծել ապրանքներ աշխարհի համար։ Նաև ոչ վատ գիտական պոտենցիալ ունենք, նաև այն սովետից մնացած պոտենցիալը եւ երիտասարդների։ Դուք ճիշտ եք, մենք իհարկե գիտությանը շատ վատ ենք վերաբերվել վերջի 30 տարվա ընթացքում, բայց հիմա ես կարող եմ ասել, որ դա որոշչապով արդեն իմ պատասխանատվության ներքո է, որովհետեւ էկոնոմիկայի նախարարությունը ունի երկու կառույց՝ մտավոր սեփականության գործակալությունը եւ նորարարական ձեռնարկությունների աջակցման կենտրոնը, եւ այդ երկու կառույցների միջոցով պետք է գիտությունը առևտրայնացվի, այսինքն գիտության ստեղծած ապրանքը սկզբից գրանցվի եւ հետո նզակի միջոցով պետք է գտնի այն բիզնեսներին, որտեղ կարողանա այդ գիտական հայտնագործությունը կամ ուսումնասիրությունը դառնա ռեալ կյանք, հա, կամ դառնա բիզնեսի համար փոխաշխատելու աղբյուր, եւ մենք էական փոփոխություններ ենք մտցնում այս երկու կառույցների աշխատանքի մեջ, որպեսզի կարողանանք գիտությանը ֆինանսավորենք ոչ միայն բյուջեից, այլ նաեւ բիզնեսից։ Շատ կարեւոր է, որպեսզի բիզնեսը ստանա այն հնարավորությունները, որպեսզի կարողանա ֆինանսավորի գիտությանը։ Դա կարող է լինի որոշակի հարկային արտոնությունների տեսքով կամ որևէ այլ տիպի խրախուսանքների տեսքով, բայց մենք պետք է բիզնեսը եւ գիտությունը մոտեցնենք իրար։